ժամանակակից դուք դիտում եք երեկոյան Երևանը Արտ-Նյուզի ուղիղ եթերում, իսկ մեր այսօրվա հյուրը արդեն իսկ մեր տաղավարում է։ Մենք հյուրասրահում ենք, հյուրը տաղավարում է, սիրով ներկայացնեմ նրան, մեր այսօրվա հյուրն է երգչուհի Դիանա Արուստամյանը, բարի երեկո Դիանա։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ ուրախ ենք, որ այսօր մեր հյուրն եք, այսօր ունեք նոր երգ, որը որ պետք է հանձնեք, այսպես ասած, հանդիսատեսի դատին, հուսանք դատը շատ խիստ չի լինի, վստահ եմ, որ շատ խիստ չի լինի։ Դիանա, մինչ հաղորդումը ես այսպես փորձում եմ ինտերնետում ինֆորմացիա գտնել ձեր մասին եւ առաջինը, որ այս դեպքերում կարող ես ինֆորմացիա գտնել, երևի թե YouTube-ն է եւ YouTube-ում սերչ արեցի Դիանա Արուստամյան եւ տեսա, որ վերջին այսպես ասած աշխատանքը մոտավորապես 1 տարի առաջ էր։ Ինչով է պայմանավորված այս դաթարը։ Քանի որ ինձ մոտ այն տարիքն էր, որ հա, քանի որ ես երգչուհի եմ, հա, առաջին գործիքը, այսպես ասեմ, դա իմ ձայնալարն է եւ դա պետք է շատ խիստ, շատ լուրջ պահպանել։ Ինձ մասնագետները, իմ վոկալիստը, ծնողներս խորհուրդ տվեցին, որ այդ տարիքը պահպանեմ, որպեսզի հետո, հետագայում տարիներ հետո ինչ որ խնդիրներ լուրջ չառաջանան։ Այդ իսկ պատճառով մոտավորապես 1 տարի, այո, ես դաթար եմ ունեցել, իսկ հիմա արդեն փորձում եմ կրկին վերադառնալ։ Դաթար ասելով, այսինքն ընդհանրապես չէիր երգում, չէիր ծանրաբեռնում ձայնալարը, ինչպես այդպես։ Հա, կարող եմ ասել, որ առհասարակ չեմ երգել, իհարկե, քանի որ շատ սիրում եմ երգը, ընդհանրապես չեմ կարող թողնել, ինչ որ պահեր եղել եմ, որ երգել եմ տանը կամ ուղակի հենց պարապել եմ ինչ որ կարճ ժամանակով, բայց լուրջ եմ մտածել այդ հարցին ու փորձել եմ իրոք պահպանել, հիմա արդեն պարապում եմ, զբաղվում եմ վոկալով։ Հիմա այս փուլում քո կյանքի ի՞նչ գործունեություն ես դու ծավալում եւ ի՞նչ զբաղվածություն ունես։ Հիմա դե ինչպես շեշտեցի, զբաղվում եմ վոկալով առաջնային, ես պարապում եմ Չայկովսկայ անվան երաժշտական դպրոցի վոկալիստ իմ շատրելի ընկեր Դավիթի հետ, ով մշակում է ձայնս։ Բացի այդ, ես նաև հաճախում եմ Աննա Ռաշիդովնայի պարային ստուդիա, որտեղ զբաղվում եմ պարով, եւ այսպես շատ փոքր տարիքից եմ զբաղվել թե երգով եւ թե պարով, իսկ այդ երկու մասնագիտությունները առանձնացնել ու փորձել որոշել, որով կգնամ առաջ, չեմ կարող, որովհետեւ երկուսն էլ հավասարաչափ ինձ համար հոգեհարազատ են։ Իսկ տարբերակա երկուսի միացությունը, որովհետեւ երգչուհի, որը նաև պարում է, վստահ եմ, դա բոնուսային տարբերակ է հանդիսատեսին։ 5 տարեկանից ես սովորել եմ արվեստի ուսումնարանում, դասական պարի բաժնում, բալետային, հա, բաժնում, հիմա արդեն այսպես 11 տարի ինձ զբաղվում եմ բալետով։ Բնականաբար շատ այսպես ողջունելի է կարծում եմ, որ երգչուհին, որը նաև բեմում պարտավոր է, հա, շարժվել, պարել գեղեցիկ, կարծում եմ, որ կկարողանամ իհարկե համատեղել։ Ոճային ուղղվածությունները արդեն ընտրել ես քեզ համար։ Պարային։ Ոչ, երգի առումով։ Երգի առումով իհարկե կարծում եմ ընտրել եմ, բայց ես այդքան ուշադրություն չեմ դարձնում ոճին, եթե իհարկե սխալ չի հնչում այս արտահայտությունը, ես ավելի շատ փորձում եմ լսել երաժշտությունը, խոսքերը, եւ եթե դա ինձ դուր է գալիս, առաջնահերթ եթե իմ այսպես ինձ հոգեհարազատ է, ես դա եմ կատարում, այսինքն ինձ համար չկա որևէ սահման, չկան որևէ կանոններ, որոնք ես պահպանում եմ, եթե դա ինձ դուր է գալիս, ես իհարկե անում եմ մեծ սիրով։ Գիտեմ, որ նաև ունես հաղորդավարուհու, հա, այսպես ասած background, կկիսվես նաև այդ կոնցերտին։ Իհարկե, դե մինչև այս դաթարը զբաղվել եմ նաև հաղորդավարությամբ, հրավեր եմ ստացել դար 21-ից, եւ որոշ ժամանակ Kids Time հաղորդաշարում հանդես եմ եկել որպես հաղորդավարուհի։ Դուր եկավ քեզ այդ փորձը, թե միանշանակ այո։ Կշարունակես։ Սկզբում կար նաև այսպես մտադրություն շարունակելու ու կրթությունը զարգացնելու որպես լրագրող։ Հիմա դեռևս փորձում եմ հասկանալ, որ է ընտրեմ այս երեք մասնագիտություններից։ Իհարկե վստահ եմ, որ թե ծնողներից եւ թե մասնագետների խորհրդով կընտրեմ ճիշտ տարբերակը, բայց իհարկե հաղորդավարությունը կարծում եմ նաեւ ստացվեց։ Որն է քեզ համար ավելի կոմֆորտ այդ մասնագիտությունը։ Երեքից։ Որ ներսում մի ձայն քեզ ասում է, որ այս մեկը ամենաշատն է սիրում։ Դե չեմ կարող առանձնացնել, որովհետեւ բարի ընթացքում ես իմ հոգեվիճակը ես ինձ կարողանում եմ գտնել մի այլ, հա, ճանապարհով, երկելու ընթացքում մեկ այլ տարբերակով հաղորդավարությունն էլ ես շատ սիրում եմ խոսել, ինչպես բոլոր աղջիկները, իհարկե, եւ կարծում եմ, որ կփորձեմ իհարկե լավագույնս ներկայանալ երեք ուղություններում էլ։
Եվ Ձաննա, քանի որ գիտենք, որ պետք է ստեղծագործություն կատարես մեզ համար, այսպես մինչ մեր առաջին գովաստային դաթարը, առաջին ստեղծագործությունը, ինչ ես հիմա կատարելու մեզ համար տալու։ Հիմա կկատարեմ Հայրենիքը, իմ պրեմիերա կլինի այս երգը, որի թե երաժշտության եւ թե խոսքերի հեղինակը Վահրամ Պետրոսյանն է, ում հետ բազմիցս համագործակցել եմ ու կարծում եմ, որ մեր երկուսի համագործակցությունը շատ լավ է ստացվում։ Դե հիմա կերքեմ եւ ինչպես ասենք, հուսով եմ շատ խիստ չեն դատի։ Բարի, եւ այսպես հերոստատիդողի համար նշենք, որ Armuse-ի եթերում պրեմիերա է, այս անգամ ոչ տեսահոլովակի տեսքով, այլ միանգամից լայվ կատարում հենց մեր տաղավարում։ Խնդրեմ Ձիաննա, Հայրենիք, այդպես է կոչվում։ Այո։ Ձիաննա Արոստամյան, Հայրենիք։ Ձիաննա Արոստամյան, խնդրեմ Ձիաննա, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհավորում ենք ձեզ պրեմիերայի կապակցությամբ։ Շնորհակալություն։ Շատ ուրախ պոզիտիվ երգեր ամառային, շնորհավորում ենք նաև Վահրամին։ Նախ մենք հիմա պետք է ընդհատենք արտադրել գովազդային դատարը, որից հետո կվերադառնանք մի փոքր կխոսենք երգից եւ կլսենք երկրորդ կատարումը։ Սիրելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, գովազդային դատարը կարճ է լինելու։
Փողոցային դաթար ավարտվեց, դուք դիտում եք երեկոյան Երևանի Art News-ի ուղիղ եթերում, իսկ Դիանան դեռ մեր տաղավարումը եւ մեզ չի լքել։ Այո, մենք գովազդից առաջ լսեցինք Դիանայի կատարումը, երկը կոչմերի մոլորակը, մենք մի փոքր այսպես խափեցինք ձեզ, որպեսզի ինտրիգը պահենք, որովհետև պրեմիերան լինելու է ընդամենը մի քանի րոպեից։ Ում երկն է այս երկը, իմ մոլորակը։ Այո, երկը կոչվում է իմ մոլորակ, երաժշտության հեղինակը Մանե Հակոբյանն է, իսկ խոսքերին է Էդվարդ Զորիկյանը։ Շատ լավ, հաջորդ երկը, որը պետք է այ հիմա արդեն իսկականից պրեմիերա լինի, Վարան Պետրոսյանն է։ Իհարկե, հայրենիքը։ Շատ լավ, մենք դա սիրով կլսենք դեռ։ Ես կուզենայի հասկանալ Դիանա, գիտեմ որ դուետներ ունեցել եք տարբեր երկիշների հետ, հիշում եմ Մեհերի հետ, Հայկոյի հետ, նույնպես դուետներ ունեք, ապագայում պլանավորվում է դուետներով հանդես գալ այլ երկիշների։ Դեռևս ոչ մի հստակ պլաններ չկան, բայց ես սիրում եմ համագործակցել տաղանդավոր, հա, աստղերի հետ ու վստահ եմ, որ դեռևս կլինեն դուետներ։ Եվ քանի որ գոռ այսպես ապագայից արդեն սկսեց խոսալ եւ պլաններից, այս սա նոր թափ է, հա, նոր ստեղծագործություն ներկայացնելը պրեմիերան մեր եթերում, կարծես այդքան դաթարից հետո։ Ինչ ես պլանավորում անել, որն են հաջորդ քայլերը, արդյոք ունես մոտավոր այսպես գրաֆիկ քեզ համար կազմած, թե ինչով ես սպասում։ Ինձ համար ես ունեմ, բայց իհարկե հիմա ոչինչ չեմ ներկայացնի, որովհետեւ չեմ սիրում խոսել այն բաների մասին, որոնք դեռևս հստակ չկան։ Որը որ կլինի, ես վստահ եմ, անպայման կներկայացնեմ իմ հեռուստադիտողին, իմ երկրպագուն ներին։ Առաջիկայում դեռևս հայրենիքն է, որը մի քանի րոպեից կներկայացնենք իհարկե։ Ես առաջարկում եմ մենք հենց հիմա վայելենք այս ստեղծագործությունը, որովհետև այսպես անընդհատ խափում ենք, ուրիշ բան ենք ասում եւ հեռուստադիտողը անհամբեր սպասում է եւ կարծում եմ հիմա ճիշտ պահն է, որպեսզի պրեմիերան լինի Art News-ի եթերում, մենք լսենք եւ մենք էլ մեր տեսանկյունից այսպես գնահատենք ստեղծագործությունը։ Շատ լավ։ Մեծացել եմ, նոր հասկացել եմ, հայ
Սյան Արուստամյան, այ հիմա իսկականի շնորհավորում եմ Սյանը պրեմիերայի կապակցությամբ, շատ էլի պոզիտիվ, մի քիչ մելամաղձոտ կարոտ պարունակող երգեր եւ հիշվեց ինձ համար, օրինակ դա կարեւորը ձեզ համար, որ երգը հիշող լինի։ Իհարկե։ Ինչու, որն է նպատակը, որն է այն ամենամեծ նպատակը, որ որպես երգչուհի մտածում եք, որ պետք է այդպես լինի ձեզ համար ապագա։ Ես ուղղակի ամենակարևորը ցանկանում եմ, որ իմ երգերը ունենան խորը իմաստ, որպեսզի այսպես մեկ անգամ լսելուց հետո արդեն չմոռանան կամ չհոգնեն, հա, լսելուց, որովհետև անձամբ ես լինում են երգեր, որոնք լսում եմ մեկ անգամ ու էլ երբեք չեմ լսում։ Կարևորը իհարկե, որ սիրեն, հիշվի ու իսկապես կարողանամ այսպես մարդկանց հոգուն մի փոքր գոնե դիպչել։ Շատ լավ, Դիանա, անչափ շնորհակալություն հյուրընկալվելու համար, շնորհակալություն, որ այսպես մեզ նվիրեցիր երկու ստեղծագործություն, մենք լայվ դրանք լսեցինք մեր եթերում, որովհետև այդպիսի բան այնքան հաճախ չի տեղի ունենում, երբ մարդ կարողանում է այսպես հանգիստ լայվ ստեղծագործություններ կատարել, եւ քեզ էլ մաղթում ենք հաջողություն քո բռնած ճանապարհին, եւ այսպես այսօրվա մեր խոսակցությունից հասկացա, որ շատ գրագետ, շատ ճիշտ ես վերաբերվում այն գործնայությանը, որը որ դու ծավալում ես, որովհետեւ գիտակցելը, որ ունեք հիմա պետք չէ եւ չկատարելը, կարծում եմ ամեն մարդ չէ, որ կգնա այդ քայլին, ինչը ցույց է տալիս նաեւ քո պրոֆեսիոնալիզմը քո աշխատանքի մեջ։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ գտնվել եմ ձեր տաղավարում, ինձ շատ հաճելի էր, մտնելորդը իսկապես շատ լավ էր։ Մեզ համար նույնպես սպասում եմ ենք ձեզ մեր տաղավարում եւս ապագա գործերի ժամանակ, հուսանք նաեւ տեսահոլովակի պրեմիերան շուտով, եթե լինի, կլինի մեր տաղավարում։ Շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Սելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, գովազդային կարճատև դաթարից հետո կվերադառնանք ու կամփոփենք հաղորդումը։